Քիչ առաջ ավարտվեց ազգային ժողովի նախագահի մոտ բոլոր քաղաքական ուժերի մասնակցությամբ խորհրդակցությունը, հրատապ խորհրդակցությունը, որոշում կայացվեց, որ այսօր միջև հարցու պատասխանը կառավարության հետ, եթե միջև այդ կառավարության համապատասխան պատասխանատուների հետ կհանդիպենք մենք բոլոր քաղաքական ուժերի ազգային ժողովում, և այսօր որոշակի սկզբունքային մոտեցումներ կհստակեցվեն։ Այսինքն բնականաբար պարզ է, որ կան լուծումներ, որ պետք է կարգավորումներ տան, սկզբունքային մոտեցումները, որոնց մասին ես չասեմ, օրինակ ուղղակի հիմա առաջացնելով ասեմ, չանցնել ավելացված արժեքի հարկի դաշտ, այն վերջի տուգանքը, որ փաստաթուղթ չլնելու դեպքում լինում է, չանցնել, բացառել և մնալ որոշակի տոկոսի տիրույթում, կամ 58 ու 35 միլիոն դրամի շեմը բարձրացնել, որ մենք առաջարկ։ Այս դիրքորոշումները, կարծում եմ, մենք ընդհանուր առմամբ խոշորացված կհստակեցնենք, իսկ հետագան արդեն աշխատանքային կարգումն է։ Այնպես որ մենք սպասում ենք կառավարության հետ մեր հանդիպմանը։ Շնորհակալություն։ Չէ, այս պահին մենք միջև չհանդիպենք կառավարության հետ, որևէ բան չենք կարող։ Պետք է հանդիպենք, քննարկենք խոշորացված ձևով մեր մոտեցումները հստակեցնենք, բայց այն, որ բոլոր քաղաքական ուժերը հայտնեցին իրենց մտահոգությունը, որ կա խնդիր, դա ակնհայտ էր այսօրվա քննարկման ժամանակ, որ իրոք գտնում է նաև քաղաքական մեծամասնությունը, որ խնդիր կա և պետք է լուծել։ Այնպես որ այսքանը սպասենք մեր հանդիպմանը, չշտապենք, սպասենք հանդիպմանը, այսքանը։ Ուրեմն կառավարությունը այս խնդրի դեմ կողմն է, կառավարությունը արգումենտները բերում և դա բերելու է նաև հարցի պատասխանի ժամանակ, որ իրենք դեմ են։ Մենք ներկայացրեցինք, որ սա լուրջ քաղաքական զարգացումներ կարող է ունենալ, Գյումրիում լուրջ շարժումներ կան և ժամ 4-ին ժողովուրդը հավաքվելու է։ Մենք բացի այդ ասել ենք, որ նաև նշված քաղաքական ուժերով արտահերտ նիստ հրավիրելու պատրաստակամություն ունենք, այսինքն իրենք տեղյակ են, ինչ զարգացումներ կարող է լինել, և ելնելով դրանից, այսինքն զարգացումներից և քաղաքական ուժերի ռացիոնալ առաջարկներից ելնելով, մենք առաջարկում ենք կառավարությունը գա, ինչև հարցու պատասխանը Սահակյանի մոտ, գալուս Սահակյանի մոտ քննարկման, ներկայացնենք խնդիրները, խնդիրը բոլորը ընդունեն, որ կա, լուծումների համար դժվարություններ կան։ Մենք կանգնած ենք մեր դիրքորոշման վրա, փորձելու ենք այսօր գոնե, ինչպես Միքայելը ասեց, սկզբունքային որոշումներ կայացնել։ Մանրամասները կարող են լինել վաղը, բայց սկզբունքային համաձայնություն փորձելու ենք կայացնել այսօր։ Մեր խնդիրը պրոբլեմը լուծելն է, որևէ ոչ մեկին օգնել է։ Մեր խնդիրը փոքր բիզնեսին չվնասելն է։ Այն ներողություն ասեմ, էլ դուք այդ հարցը տվեցիք, եթե դուք հետևել եք լիագումար նիստում հենց առաջի վարման կարգով մեր հայտարարությանը, անձամբ մենք ասում ենք, որ այս հարցում քաղաքական ուժերը որևէ կուսակցական դիվիդենդ շահաբաժին չեն ակնկալում, կան հազարավոր, տասնյակ հազարավոր, առևտրի ոլորտում աշխատում է 37 000 մարդ Հայաստանում, մենք հակված ենք, որ այդ մարդկանց, որ ժամը 16:00-ին գալու են ազգային ժողովի շենքի մոտ և իրենց հետ աշխատում ենք, անպայման հստակ պատասխաններ տանք։ Այս հարցում մենք մեր խղճի առաջ պետք է մաքուր լինենք, մենք հրատապ լուծում ենք պահանջում, սա է խնդիրը։ Գիտեք ինչ, քաղաքականությունը հնարավորությունների արվեստ է, մենք պետք է աշխատենք, պետք է, ասենք քաղաքական զինանոցը հարուստ է տարբեր գործիքներով, մենք համարում ենք, որ մենք քիչ թե շատ քաղաքականության մեջ գտնվող մարդիկ։ Եթե մենակ լինենք չենք հավատա, բայց քանի որ մենակ չենք, հույս կա, որ խնդիր առաջ կգնա։ Ոնց, մեզ հետ էին։ Հա, չէ, իրենք լիազորեցին իրենց ամուր, իրենք լիազորեցին ասել։ Երևի այսքանը։